կարար գյուղացիական վարկերին վարկերի համար ինչ պետական սուբսիդավորիչի ինչն է պատճառը կարող Կան ծրագրեր, որոնք դադարել են եւ մենք չենք տեսնում դրանց շարունակելու նպատակը հարմարությունը։ Իսկ այն ծրագրերը, որոնք որ շարունակում են կամ բարելավել են, դրանց վերաբերյալ մեր պարտավորությունները ժամանակի կատարվում, եթե որևէ խնդիր չկա։ Ասեմ նաեւ, որ շուտով նոր ծրագրեր են ունենալու եւ նոր փոփոխություններ են ունենալու ծրագրերում։ Պետք է նշեմ, որ մեր գլխավոր ծրագրերը մեծ արդյունքներով են աշխատում, բարձր արդյունքներով։ Դա գյուղտեխնիկայի լիզինգի ծրագիրն է, ինտենսիվ արգիների ծրագիրն է։ Արդեն որոշակի շարժ կա նաև հողային ռեֆորմի երկի ծրագրերի մասով, կարծում եմ շուտով ավելի արագ կընթանան պրոցեսները, ինչպես նաև պետք է նշեմ, որ խոշոր անասնապահական ծրագրերի Փորձական ծրագրի շրջանակներում արդեն առաջին պայմանագիրը ստորագրել ենք եւ խոշոր անասնապահական ֆերմայի կառուցում արդեն Տաշիր համայնքում եւ այնտեղ գիտեք Եվրասիական զարգացման բանկը նույնպես ֆինանսավորում է ընդհանրապես ծրագրի արժեքը մոտ 31 միլիոն դոլարի չափով։ Գյուղացիները բողոքում են, որ նույն կարտոֆիլի աճեցման համար դրվող վարկերը 18-24% են եւ ձեռք չեն տալիս։ Գիտեք, ինչ ես նաեւ գիտեմ, որ կան շատ մեծ ներդրումներ եւ հետաքրքրություններ հենց նույն կարտոֆիլի արտադրության համար։ Մենք պետք է գյուղատեսությանը սկսենք նաեւ որպես բիզնես։ Եվ որպես բիզնես նայելուց բիզնեսմենը պետք է հաշվի իր ծախսերը եւ իր եկամուտը։ Եվ ակնհայտորեն, եթե դա ձեռք չի տալիս, չանի, հա, եթե դա ձեռքա տալիս, անի։ Փորձել, այսպես ասենք, այդ հարցին ոչ թե որպես բիզնես, այլ որպես սոցիալական պրոյեկտ նայել, դա երկարաժամկետ կտրվածքով հեռանկարային չի, եւ պետք է փորձել գյուղատնտեսությանը սկսել նայել որպես բիզնես եւ մոտենալ լրիվ բիզնես տրամաբանության։ Բայց շատերը չունեն այդ տրամաբանությունը, պետությունը ինչպես է աշխատում, որ մարդիկ այդ մտածելակերպը։ Դե աշխատում ենք, շատ ենք շփվում մարդկանց հետ, նաև հանրային մեր խոսքում նշում ենք, որ վերջին անգամ երևի մի 10 օր առաջ, վերջին 10 օրվա մեջ հաստատ եղել եմ որևէ գյուղում, Արենիում եմ եղել վերջին անգամ։ Պան Քերոփյանը, նախորդ շեպազրույցին դուք այդ առաջարկություն արեցիք, որ Հայաստանում դիզելային վառելիքը քթան կանալու է։ Սա արդեն իսկ մտահոգություններ է առաջացրել թե գյուղացիական տնտեսությունների, թե ընդհանրապես տնտեսվարողների հետ կապված։ Չեք կարծում, որ նման հայտարարություններ անելով կառավար գործադիրի մակարդակով արդեն իսկ արհեստական պահանջարկ է ձևավորվելու եւ օգտվելով առիթից բարձրացնելու են գները չարթարացված գնաճետերի ունենալու եւ արհեստական գնաճետերի ունենալու։ Ես ճիշտ ասած այդպես չեմ ասել, ինչպես դուք եք նշում, ես ասել եմ, որ ռիսկ կա, որ կարող է թանկանալ, իսկ դրանք տարբեր բաներ են։ Մենք անցած շաբաթ մի քանի հանդիպում ենք ունեցել եւ քննարկել հնարավոր ռիսկերը չեզոքացնելու հարցը եւ պետք է անենք ամեն ինչ, որպեսզի այդ ռիսկերը չնյութականանան։ Ինչ եք անում դրա համար։ Խոսում ենք տարբեր երկրների ղեկավարների հետ, հասկանալ թե ինչ բլոկերներ կան, ինչ արգելքներ կարող են առաջանալ եւ դրանք վերացնում ենք։ Այսօր կարող եմ ասել, որ մեր գործընկերների հավաստմամբ ինչև ամառ այդպիսի խնդիրներ արգելքների հետ կապված խնդիրներ քիչ հավանական է, որ կլինեն եւ դրանից հետո պետք է արդեն այնպես անենք, որ դիվերսիֆիկացնենք մեր մատակարման ուղիները այնպես, որ նման խնդիրներ չառաջանան։ Գիտեք, որ Հայաստանը լոգիստիկ առումով դեռես մնա շատ պրոբլեմատիկ եւ այդ խնդիրները լուծելու համար մեր համար գլխավոր ծրագրերից մեկը, որը պետք է օգնի, որպեսզի մենք ավելի լավ կապվածություն ունենանք աշխարհի հետ, դա Չորնավա հանգստի նախագիծն է։ Դուք գիտեք, որ ես 2 օր առաջ հանդիպել եմ DP World-ի ներկայացուցիչների հետ, նրանց ներկայացրել եմ մեր Չորնավա հանգստի նախագիծը, իսկ DP World-ը աշխարհի ամենախոշոր պորտ օպերատոր, նավահանգստային օպերատոր ընկերություններից մեկն է, որը ունի 165 նավահանգիստ եւ 4 նավահանգիստ եւ բազմաթիվ 4 նավահանգիստներ են իրենք կառավարում
եւ քննարկել ենք իրենց հետ համագործակցելու հնարավորությունները։ Չոր նավահանգիստ դարձել են ինչու՞։ Ո՞նց տեսնում։ Արդեն դրա մասին շատ եմ խոսել։ Նաեւ պետք է ասեմ, որ այս ընթացքում հանդիպել եմ երկու այլ նախարարների հետ՝ Էկոնոմիկայի նախարար Աբդուլլա Բինդուկ Ալմարիի եւ Շրջակայական միջավայրի նախարար Մարիամ Միրյամի հետ եւ իրենց հետ քննարկել ենք փոխադարձ համագործակցությունը ընդլայնելու հարցը եւ դա պետք է նկատի ունենալ, որ շատ լավ, այսպես ասենք, տնտեսական կոնտեքստում է, որովհետեւ Արաբական Միացյալ Էմիրությունների հետ առևտրաշրջանառությունը 7 անգամ աճել է եւ հատել է 1 միլիարդի սահմանը եւ հիմա մեր արաբ գործընկերները շատ ավելի մեծ հետաքրքրվածությամբ են նայում հայկական պրոյեկտներին։ Պարոն Քերոփյան, դուք տեղյակ եք, խոսում եք գյուղացիների աջակցության մասին, որ օրինակ խաղողի մթերման գումարները դեռ մոտ 12 ընկերություն պարտք են նոյեմբերից հոկտեմբերից սկսած, դրանք ազանգում են Արմավիրի եւ Արատի մարզի խաղագործները։ Մենք հիմա շատ թարմ տեղեկատվությունը ստացել ենք եւ զբաղվում ենք այդ հարցում, բայց էլի պետք է ասեմ, որ դա մաքուր էլի բիզնես գործընթաց է, կա գնորդ, կա վաճառող, կառավարությունը այդտեղ ամենից չունի, հա։ Եթե գնորդը կամ վաճառողը իրենց ռիսկերը չեն գնահատում եւ պայմանագրեր են կնքում իրենց ռիսկով, եւ իրենք էլ պետք է այդ ռիսկի հետ գործ ունենան, մենք ընդամենը աջակցության մեխանիզմ ենք դրել, որ խաղողագործները, եթե օգտվում են այդ մեխանիզմից, ստիպված են արագ վճարել եւ գիտենք, որ այն պայմանագրերը, որոնք մենք աջակցել ենք մեր ծրագրի շրջանակներում, դրանք արագ են վճարվել։ Այդ աջակցության ծրագրից դուրս գտնվող պայմանագրերը կարող են վճարվել կողմերի հետ համաձայնեցված տարբերակով, այդտեղ պետք է, եթե կա պայմանագրային խախտումներ, պետք է դատական հարցով հարցելուց։ Պարոն Քերոփյան, 3 չի առաջ օրը մոտ 1200 բեռնատար էր կանգնած Լարսում, ախնդիրը լուծվել է, թե չէ, եւ երկրորդ հարցը, քանի որ նախորդ տարի դոլարի կուրսի հետ կապված դուք աջակցություն ցուցաբերեցիք IT ոլորտին, այս տարի մենք տեսնենք, որ դոլարի կուրսը չի կարգավորվում, կրկին աջակցություն նախատեսվում է, թե ոչ։ Լարսի հետ կապված ես վերջի տվյալները կարող եմ ասել, հիմա օրական մոտ 400 հայկական մեքենա է դուրս գալիս, դա նշանակում է, որ այնտեղ 3 օրվա հերթ կա։ Հենց այս պահին, ինչքան գիտեմ, դեռ դժվար անցանալի է նորձյան պատճառով, բայց այդ խնդիրը այդպես տրագիկ չի, այսպես ասած, եւ 3-4 օր սպասելուց հետո բեռնատարները անցնում են։ Իսկ դա անցած տարվա, ասենք 10-10 եւ 20-30 օրվա համեմատ այդքան էլ մեծ թիվ չի, եւ դա տրանսպորտային ընկերությունները ի սկզբանե ներդնում են իրանց լոգիստիկայի պլանավորման մեջ։ Շնորհակալություն։